Բարի լույս սիրելիներ, Պողոս Առաքյալը Կորինթացիներին ուղղած իր երկրորդ նամակի 12-րդ գլխում հետևյալն է գրում. Բայց վախենում եմ, որ երբ կամ ձեզ գտնեմ այնպես, ինչպես որ ես չէի ուզենա, և դուք էլ ինձ գտնեք այնպես, ինչպես որ դուք չէիք ուզենա, այսինքն ձեր մեջ դարձյալ վեճ, նախանձ, զայրույթ, գրգռություն, չարախոսություն, բամբասանք, հպարտություն, անբարտավանություն, խռովություն լինի. Վախենում եմ, որ երբ կամ իմ Աստվածը դարձյալ ինձ նվաստացնի ձեր առաջ, և սուգ անեմ շատերի համար, որոնք նախապես մեղանչել են և չեն ապաշխարել իրենց գործած պղզության, օրնկության և անբարոյության համար. Երրորդ անգամ է, որ գալու եմ ձեզ մոտ, որպեսզի ամեն խոսք հաստատվի երկու կամ երեք վկաների բերանով. Առաջ ասել եմ, երբ երկրորդ անգամ ներկա է ձեր մեջ, և այժմ հեռվից դարձյալ կանխավ ասում եմ նրանց, ովքեր նախապես մեղանչեցին, և բոլոր մյուսներին, երբ դարձյալ կամ չեմ խնայելու։ Սիրելիներ, Պողոս Առաքյալը այսօրվա այս խոսքը ուղում է Կորինթացիներին, հասկանալով, որ տկար մարդիկ են և մեղանչել են, իր խոսքից, իր կարոշությունից հետո նորից չեն կարողացել շտկվել և մնացել են մեղքի մեջ։ Բայց այստեղ մի փոքրիկ կետ կար, որ ուզում եմ անդրադառնանք։ Ասում է, կարող է և դուք ինձ չգտնեք այնպիսին, ինչպիսին կուզեիք տեսնել։ Ես կուզեմ այս խոսքը ընդհանրական դարձնել բոլորիս։ Շատ դեպքերում մենք մեկս մյուսից սպասում ունենք, կուզենք, որ կատարյալ լինի ամեն ինչ, բայց միշտ չէ, որ մենք մեր տկարությունները կարող ենք հաղթահարել։ Երբեմն ես, որպես հոգևորական, իմ մեղքը կրկնում եմ իմ կյանքի մեջ, նորից մեղքի մեջ եմ մտնում, երբեմն դուք տեսնում եք իմ մեղավոր վիճակը, երբեմն չեք տեսնում, բայց դա չի նշանակում, որ ես կատարյալ եմ իդեալական, նույնը նաև ձեզ համար, յուրաքանչյուր մեկիդ համար։ Հետևաբար այսօրվա հոգևոր նախաճաշը այս խոսքով կուզեմ կառուցենք հետևյալ մտքի վրա։ Մենք կատարյալ չենք, և մեր տկարությունները միշտ մեզ խանգարում են, և սրա ամենալավ տարբերակը հաղթահարելու Պողոս Առաքյալի նման աղոտ կանել մեկս մյուսիս համար, որպեսզի ապաշխարության ոգին միշտ մեր կյանքի մեջ ներկա լինի, թե ինձ համար, թե ձեզ համար։ Այնպես որ այսօր էլ հոգևոր նախաճաշը մեր յուրաքանչյուր մեկիս ապաշխարության մասին է։ Եկեք իրար գտնենք ապաշխարած, մաքրված և սրբված, որպեսզի բոլոր տեսակի մեղքերը մեր կյանքից հեռու լինեն։ Բարի և խաղաղոր ձեզ բոլորից սիրելիներ, Աստված օրհնի ամենքիս։